Դպրոցը հյուրանոց մշակութային օջախներ ճնամուարկերի հետքերն ամենուր են Շուշիի քաղաքապետը քաղաքում չէ Արծվիկ Սարգսյանը Բերդաքաղաքի մատուցներում էր ճնամին նորից գրոհում էր տղաներին աջակցության շտապել Ընդհանուր Սարգսյան ռմբակոծները ու ժամը 7-ին ավելի ինտենսիվ ասկսել ռմբակոծությունը Դե էսի մեզ ամեկել քանին դա գյուղում են քաղաք շատ ավնասված շատ ավնասված Բարբեր ձևի ձենքերից վնասված է դե խաղաղություն լինի դա արդեն երկրորդական հարցը կսարքվի կարևոր խաղաղություն լինի կարևոր հաղթանակ տանենք մնաց արդեն միշտ Շնամին որ գիշերը հասել էր Քարինտակ այս պահին փորձում է Քարինտակի դարձանալ դեպի Շուշի չի հաջողվում ունեն բազմաթիվ զոհեր տղաները դիմադրում են եւ մեծ կորուստներ պատճառելով ետ են մղում նրանց հիմա այս պահին երևի մինամյուտ աշխատում իրենց կողմից Մինամյուտ աշխատում եմ, գրա տարբեր ձևի զենքեր, չես հիմա նույն զենքերա, բայց հիմա արդեն մարդը գնում է, բան, ավտոմատով է մարդը գնում։ Ավելի առաջ գնում են միայն զենք ունեցողները, միայն այս ուղղությամբ թշնամին արդեն առնվազն 30 զոհ ունի, հերթական հարձակումը հաջողությամբ ետ է մղվել։ Թիկունքում Շուշին է, որտեղ կյանքը նոր հուն է տեղափոխվել առաջնագիծն ասնում է քաղաքի մատույցներով, Շուշեցի տղամարդիկ հարազատ քաղաքի պաշտպանության գործում են ներգրավել, ով ինչով կարող են։ Մենք բոլորս այդ վտանգը զգալով, բոլորս ինքնակազմակերպվեցինք, շրջանի սաղ երիտասարդներ, առանց տարիքային սահմանապակումներ, կազմեցինք մեր փոքր թե մեծ խմբավորումները խմբում ամենատարիքով 70 տարեկանը ամենաերիտասարդներ երևի 17-16 տարեկանից կա որը զբաղվում է ինչ հարցերով Մոտ մեկ ամիս առաջ մի մեծ բուժ հիմնարկ այսօր մի փոքրիկ անկյուն է ղեկավարում Շուշիի հիվանդանոցի տնօրեն Վիգեն Խաչատրյանը Փաստորեն ստեղծել եք փոքր հոսպիտալ աշխատում եք այստեղ մենք ցաներ հիվանդներ չունենք ասենք առաջին օգնություն ենք հետո հիվանդի դարապող Գոնե պետք եղած առաջ օգնության համար նյութեր ունենք։ Այո, կարող եմ ձեզ ցույց տալ ինչքան։ Եվ դեղերի անբարած պաշարն է ցույց տալիս թեթև վիրավորներին առաջին օգնությունը տեղում են ցուցաբերում։ Երեք չի առաջ օրը գիշերը Շուշիջ դրդուց կոչող հատվածում բեկորային վնասվածք եմ ստացել մինամյուտի գրակից։ Վերքը թեթև է տրամադրությունը մարտական կասկած չունի պայքարի ելքի հարցում։ Լավ է, մարտական։ Շուշին մնալու է հայերին։ Վսյո։ Քանի որ այ ազգը ստեղ միավորված մի համով ժերով պաշտպանում է մեր բերդաքաղաքը, աղթելու ենք միանշանակ։ Եթեքեսօրին էլ Շուշին հրետակոծվել է, մարտերը շարունակվել են քաղաքի շրջակայքում։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, Վադիմ Գրիգորյան, օր